Գյումրի համայնքի ղեկավար Վարդան Ղուկասյանը հայցադիմում է ներկայացրել ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի եւ Հայաստանի Հանրապետության դեմ։ Նա պահանջում է ոչ միայն հերքել զրպարտություն համարվող տեղեկությունները, այլև ճանաչել իր անմեղության կանխավարկածի խախտման փաստը եւ վճարել փոխհատուցում։ Ռուբեն Ռուբինյանի Facebook սոցիալական ցանցի իր էջում տարբեր գրառումներով կաշառակեր սրիկա է անվանել Վարդան Ղուկասյանին այն բանից հետո, երբ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակում Ղուկասյանին մեղադրանք են առաջադրել։ Մասնավորապես հրապարակումներից մեկով Ռուբեն Ռուբինյանը Վարդան Ղուկասյանի նկարինքից գրել է. 6 ամիս եւ 1 օր, ըստ հակակոռուպցիոն կոմիտեի ուղիղ այսքան պահանջվեց, որպեսզի սա վերադառնա կաշառակերության իր սիրած գործին ու բռնվի։ Սրա համար քաղաքական պատասխանատվություն են կրում իրեն քաղաքապետ դարձնողները՝ Քոչարյանը, Սարգսյանը, Վանեցյանը, Դաշնակցությունը եւ մյուսները։ Ու սա 2026 թվականին ուզում են կրկնել համապետական մասշտաբով, որ հետ կան ու վերսկսեն իրենց թալանը, թույլ չենք տալու։ Դատական կարգով Վարդան Ղուկասյանը պահանջում է հրապարակայնորեն հերքել զրպարտություն համարվող փաստացի տվյալները եւ վճարել դրա հետևանքով պատճառված ոչ նյութական վնասի փոխհատուցում 500,000 դրամ։ Բացի այդ, Վարդան Ղուկասյանը գտնում է, որ խախտվել է իր հիմնարար իրավունքները, արտարժ դատավարության իրավունքը եւ դատական կարգով պահանջում է հաստատել խախտման փաստը եւ որպես հիմնարար իրավունքների խախտման պատճառված ոչ նյութական վնասի հատուցում։ Հայաստանի Հանրապետությունից հօգուտ Վարդան Ղուկասյանի բռնագանձել 500,000 դրամ։ Հայցադիմումը ներկայացվել է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարան նոյեմբերի 24-ին եւ վարույթ ընդունելու մասին որոշում դեռ չի կայացվել։